Այս նախագծային կարևորագույն նախագծերից մեկն է, որ մեթոդաբանությունը ընդգրված, թե ինչպես շահագրգռել պետական եկամուտների կոմիտեում աշխատող ծառայողներին ավելի բարձր որակի աշխատանքներ մատուցել։ Մեր հանրային ծառայության ոլորտում տարբեր գերատեսչություններում նմանատիպ համակարգներ ներդրված են, կա ատեստացիայի տարբերակը, կա կատարողականի հիման վրա աշխատավարձի ավելացման տարբերակը, և կարծում եմ, որ մենք պետք է միասնական մոտեցում ընդունենք ամբողջ հանրային ծառայության ոլորտում աշխատակիցների աշխատավարձների բարձրացման կամ հավելավճարումների տրամադրման համար, և կատարողականի հիման վրա աշխատավարձների բարձրացումը միանշանակ ապահովում է ավելի բարձր մասնագիտացում ունեցող, որակավորում ունեցող մասնագետների ներգրավմանը, ինչպես նաև մոտիվացիոն համակարգի աշխատակիցների համար, որպեսի ավելի բարձր որակի աշխատանքները մատուցեն։ Նախագիծը քննարկվել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, առաջարկում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալություն։